մենք բոլորս դրոց ենք գնացել, այ հավտա հետ գնանք, որ ուրիշան դենի կատարած, ամեն ինչի կարևոր հիմքը դա գաղափարախոսում, եթե մենք չունենանք ճիշտ գաղափարախոսում, ներ շուրջը ոչ մեկը, ոչ ոք չի հավաքվի, դա լրիվ դուք ճիշտ եք։ Ես ասեմ, մենք իրոք պատրաստում ենք նոր կուսակցություն ստեղծել, մենք մեր գաղափարախոսության համար մենք բոլորս աշխատում ենք, մենք տեսնում ենք ինչպես գաղափարախոսում պետք է դնենք, մեր ամեն կառուցողական ծրագրերը պետք է լինեն գաղափարության շուրջը։ Ինչպեսի գաղափարություն պետք է լինի և ինչ մեխանիզմներով մենք պետք է իրագործենք, եթե մի քիչ դուք համբերեք, մինչև մարտ ամսը մենք ստեղծենք, մենք և կասենք ձեզ, և դա գրքեր ենք տպագրելու, բայց հիմնականը իհարկե միայն, եթե մի գործ է կուսակցություն ուզում է հաղթել, պետք է ունենա շատ հստակ, հասկանալի մի գաղափարախոսում, որը դա պետք է ժողովրդի կողմից ընդունված լինի, որ ժողովուրդը կարողանա այդ գաղափարության կողքը հավաքի, շուրջը հավաքի։ Այնպես որ ես մի քիչ մենք գիտենք, մենք որոշել ենք, մենք հիմա քննարկում ենք, մենք հիմա պատրաստում ենք, որպեսզի մենք կարողանանք հստակ վրժնական մի առաջարկություն տալ ձեզ, տպագրենք և ձեզ ասենք, այս սա մեր պարտներ կուսակցությունն է, սա մեր ծրագրերն է, սա մեր գաղափարախոսությունն է, այս թիմի անդամները այս մարդիկ են, այս երկրները մեզ օգնելու են, այս երկրների հետ մենք աշխատելու ենք, այս երկրները մեզ ներդրումներ են կատարելու, այս երկրների հետ այս ընկերությունները պատրաստում ենք այստեղ շոր աշխատատեղեր բացել, և անուններով, և անվանումներով, շատ պարզ, ոչ մի բան գաղտնի չի լինելու։ Մենք ասում ենք, իհարկե պարզ են, հիմա ես աշխատում եմ, եթե 100 մարդից ավել աշխատում ա, իհարկե մենք գիտենք ինչ ենք ուզում, իհարկե դուք ճիշտ եք, պետք է հստակ գաղափարախոսություն լինի։ Ես հասկանում եմ, բայց հիմա մենք ես չեմ ուզում ժամանակի շուտ շատ ներողություն, շուտ բաներ ասել, որտեղ ամեն ինչ լինելու է։ Համբերեք, ամեն ինչ լավ ա գնալու, հավատացեք։